Մենք խնդիր չունենք մերոնց հետ։ Թող բերեն, եթե բերում են մեր վրա այդ մարդկանց, եթե ես չգիտեմ, մերոնք պետք է հասկանան վերջը վերջը, որ չարժի մի քանի տագանքի համար, եթե ինքը պատրաստ չի իր ազգի համար իրան զոհաբերելու, գալու է մի կեղտի համար, մի տասնյակ 20 հոգի կեղտերի համար ինքն իրան զոհի։ Իսկ խաղաղ ճանապարհն ինչպես է։ Խաղաղը ո՞նց ես տեսնում, եթե այսօր դու խաղաղություն ասում եմ, այդ կեղտը մաքրելն է, այս գլուխս կախեմ, այդ զիբիլը մաքրեմ, հասկանում ես։ Խաղաղ տարբերակի բանալին միայն Սերժ Սարգսյանի ձեռքում է։ Այդ զիբիլը մաքրելու խնդիրն է մեզի, ցավը տա, մենք չեմ հասկանում, դուք եկել եք ինձ ասեք, Արայիկ, զենքը դիր ցած, ես կմեռնեմ, ես զենք չեմ դնի, արա։ Չէ, ես ուզում եմ հասկանամ, դուք խաղաղ տարբերակ ինչ որ ձև տեսնում եք։ Չկա ստե խաղաղ այդ կեղտերի հետ, այդ խաբեպաստորների հետ, ինչ խաղաղության մասն է խոսքը, եթե ես 20 տարի գոռում ենք, մաքրեք, կեղտերը մաքրեք, 120 զինվոր ա զոհվել իրանց կեղտ պատճառով։ Որը նա դատվե, մի հատ կարա, դու ուզում ես, դու ուզում ես, մենք սաղս ենք ուզում, եթե ես չուզեի, ես ստեղ չէի ելնի, ես եմ ուզե։ Ես այլ բան եմ հիմա հարցնում, Սերժ Սարգսյանի ձեռքում է։ Արա, անուն մի տուր, մի ազնավոր ա, մի կազնավորեք, կեղտը ասեք ու պրծեք, դուք անուն եք տալիս, ինքը ով ա իմ համար։ Ինքը ով ա իմ համար, դու ընտրել ես իրան։ Գնա ասա, այդ տականքն չես սենց անում։ Ես չեմ ընտրել, այս մարդը չի ընտրել, ախպեր, այստեղ կայնացի 80% չի ընտրել, ինքը այս զենքով, ինձ էլ, քեզ էլ, իմ ախպորն էլ սպանել են, ախպեր, Մոնտեին սպանել են, Լեոնիդին սպանել են, Վլադիմիրին սպանել են, Յորային սպանել են։ Հասկանում եք, ազգի նվիրյալ տղեկին սպանել են, իրանք կեղտերը հավաքել են իրանց կողքը։ Ներողություն, ձեր միայնակ գայլ բանը ոնց է առաջացել։ Արա, ընկեր ջան, դու եկա, այս ամեն ինչը թողել ես, հմից սաղ թողեմ, քու համար թիտեր նկարեմ, մեր ջան, ոնց է առաջացել։ Ինչ միայնակ գայլ, արա, միայնակ գայլ, էսի միայնակ գայլ չէ, էսի գայլերի ոմակ ա։ Ես միայնակ գայլ չեմ, արա, ցավը տանեմ, գելը դուք եք, այ գելը են կեղտերն են, արա, ուտում են։ Ես ինչ գել։ Մենք գայլերի ոմակ ենք, ախպեր։ Իսկապես այս տարածքում այնքան զենքեր կան, որքան նշվում էր, ասում էին ամենաշատ զենքեր ունեցող Այո, կա, շատ կա։ Մենք ելնելու ենք, սաղին զինելու ենք, այդ կեղտերին, որ հատ-հատ պրծծնենք։ Եթե իրանք չեն ուզում մարդկային լեզվով, եթե չեն ուզում, մենք խոսում ենք, ախպեր, մարդավարի, ձեր հետ մենք հետ ենք խոսում։ Եթե դուք չեք ուզում, խնդիր չկա։ Ձեր լեզվով մենք ձեր հետ կխոսանք։